Սա բանա դարել է, արդեն կենսակերպը, արդեն չես էլ նայում քանդակագործությունը, թե ինչա, պրոստո սենց ապրում ես, այսինքն ձևավորվել անենց, որ ամեն օր ստացվում է ինչ-որ անելիք ես ունենում, ինչ-որ բան ու նպատակ կա, ինչ-որ, չգիտեմ, ծրագիր կա, որ դրա շուրջ մտածում ես, ինչ-որ նոր բաներ կա, որ անընդհատ քեզ մոտիվացնում է, որ սկսես աշխատել։ Այդ ձևը ա եղել, թե չէ որ տենց ֆիքսեմ, որ ես արդեն քանդակագործեմ, չէ, դրա վրա չեմ էլ կենտրոնանում, որովհետև սա խաղի պես բան է, էլ երեխեն ոնց է ինքնուրույն խաղում, ասենք ստերևույթին ինքը այդ գիտակցությունը չի էլ ունենում, որ հենց ինքը խաղով է զբաղված, պրոստե ինքը զբաղվում է։ Որ հիմա եմ աշխատում, երևի թե եկել եմ ավելի շատ դժվարություններից, որովհետև ժամանակ չունեի, որովհետև երեխա էի պահում, հիմա էլ եմ պահում, անընդհատ մտքեր, երբ որ գալիս էին, գծում էի, բայց ուզում էի անպայման իրականացնել այդ ամեն ինչը, որովհետև այդ առաջի զգացածը կորում էր, ինչքան էլ որ գծեի, մնար, մեկա կորելու էր, ու տենց վերցրեցի, սկսեցի մոմի վրա գծել, որովհետև ավելի կարճ ժամանակ էր ինձանից պահանջում էտ ամեն ինչը, որովհետև կլոր քանդակի վրա դժվար թե ես կարողանայի այդ գիծը ստանալ, առհասարակ սիրում էի գծել նաև։ Ինչ ես նկարում, բան չասավ։ Ավելի շատ եմ սիրում մոմի վրա անմիջապես գծելը, լինում են պահեր, որ պետք է լինում պլաստինից ծեփել, այդ ֆորման ստանալ, հետո որտեղ հիմա սկսել եմ արդեն ուզում եմ կլորի վրա, կլոր անել ու վրան գծել, արդեն պետք է ծեփվի, ֆորմա հանվի, նոր սկսեմ վրան այդ իմ գծային գծերը անել, բայց կուզեմ ուրիշ նյութերի վրա էլի աշխատել, եթե իհարկե ժամանակս ների ստացվի, հա կուզեմ քարի վրա աշխատել։ Այս պահին մի քանի հատ կիսատ գործեր կա, որ դրանց վրա եմ աշխատում, մի գործ ունեմ, որ պատերազմին նվիրված կիսատ աշխատանքը, դրա վրա եմ աշխատում, ու մի քանի էլի կիսատ աշխատանքներ կան, որոնց թեման այս պահին հստակ չի, բայց ֆորմային առումով պարզ է, պրոցեսի մեջ է, անում եմ, հետո հենց մի գործի վրա շատ դժվար եմ աշխատում, սկսում եմ մի քանի բան անել, հետո այդ մի քանի բանից սկսում եմ խմբագրել, դրանց միջից ավելի հաջողվածը գտնել, ավելի կատարելագործել ու ավարտին հասցնել։ Նախընտրած նյութը ես ինչ հայտնվում է ձեռքիս տակ, այսպես կարելի ասել, ու հիմնականում ասենք քանի որ տեսակ արվեստանոցս ասենք գործարանային տարածքում է, ու ես հենց դիտավորյալ եմ այդ տարածքը ընտրել, այդ տեսակ տարածք, որովհետև ինձ հետաքրքիր է այս ամեն ինչ, այսինքն ես ստեղից էներգիա եմ վերցնում, ստեղից լիքը հետաքրքիր բաներ է ինձ գալիս, որ սկսում եմ աշխատել, այսինքն պետք է դուրս գամ, պտտվեմ, նայեմ, չգիտեմ, մտնեմ, տեսնեմ մարդիկ ոնց են աշխատում կամ իրանց արածից ինչ ավելորդ կտորա մնացե, այդ ադխոդա մնացե, ես այդ ադխոդը վերցնեմ, սկսեմ դրա վրա աշխատել, ու հիմնական մասը այդ ձևով եմ անում։
Օրինակ ինձ մոտ եղել են պահեր, որ բացի գիշերները աշխատելուց ուրիշ տարբերակ չեմ ունեցել, այսինքն երբ որ արդեն ամբողջ օրվա այդ կենցաղային հարցերը լուծելուց հետո բոլորը քնած են ու հանգիստ դու կարաս նստես ու ինչ որ պետք անես, որտեղ այդ միակ տարբերակն էր։ Ու այդ ժամանակ մենք վարձով էինք մնում, որտեղ որ ես աշխատում էի, ձմռանը հնարավոր չէր այդ մի բուջորանկյունը տակացնել, ու ես տիպած խոհանոցում էի աշխատում, այդ ամեն ինչը հավաքում դնում էի կողմ, այդ գազոջախի վրա շարում ամեն ինչ բուջուր ստանոք ունեի ու սկսում էի քանդակ անել։ Ցայլ էր պետք, բավականին հետաքրքիր, ճիշտ է դժվար էր, բայց շատ հետաքրքիր շրջան էր, ու որ այդ ամեն ինչի մեջ իսկ մեկ էլ ինչ-որ մի բան ստացվում է, այդ մի հատ մեծ երջանկություն է։ Սկզբի պատկերացումները քանդակագործության մասին ու այսօրվա պատկերացումները ընդհանրապես իրար հետ կապ չունեն, որտեղ այն ժամանակ, երբ որ ես սովորում էի, արդեն վերջնական որպես կրթություն այդ ճանապարհն էի ընտրել, այդ գիտակցությունը լրիվ ուրիշ ձևի էր, իսկ այսօրվա իմ պատկերացումները, իմ այդ տեսլականը, սենց ասած, լրիվ ուրիշ է։ Այն ժամանակ ինչ-որ փայտի փորագրությունից բանից եկող ինչ ասեմ, ստիմուլների ինչ էր, որ սենց ձեռի հետ անելուց հետո հասկացանք, որ չէ, այսինքն ծնողներս օգնեցին, մայրս օգնեց, որ հենց այս ճանապարհի վրա հայտնվեմ, գնացի Սիսիանի նկարչական դպրոցը, այնտեղ սովորեցի, հետո Թերլեմեզյան քոլեջ քննություն տվեցի, ընդունվեցի, այսինքն այդ տեսակ է եղել, չէ՞ որ ես փոքրուց ինչ-որ քանդակագործի բանով, երազանքով, այդ ձև չի եղել, շատ պրակտիկ, շատ հանգիստ, շատ դժվարություններով եկի ասել եմ ես օրվան էլ։ Երբ որ ընդունվեցի մագիստրատուրայի առաջի կուրս, այդ ժամանակ նաև ես դիմել էի ուսումնարան ու մի քանի տեղեր արդեն դասավանդելու համար, որտեղ աշխատանքի կարիք էլ կա, փորձում եմ ամեն դեպքում մնալ այս շրջանակների մեջ, չնայած ես շատ տարաբնույթը գործեր եմ արել, սկսած մետաղական ինչ-որ գործարաններում աշխատելուց, ոսկերչությունից, հասարակ բանվորությունից սկսած, այսինքն այնպես գործ չի եղել, որ ես չանեմ, էլի։ Նու արդեն մի քիչ որ տարիքի բանի հետ կապված մի քիչ հասունանում ես, հետո սկսում ես ավելի ամեն ինչը, ամեն ինչի շրջանակները նեղացնել սուտ նպատակային առումով, որոշեցի ավելի մասնագիտական բանով գնալ, դիմեցի Թերլեմեզյան քոլեջ, մի քանի տեղ դիմեցի, ինչ-որ տարբեր կրթական հաստատություններ, դպրոց, արվեստի դպրոցներ, բանը քոլեջից ընդունեցին, շատ հետաքրքիր, շատ կարևոր շրջան էր իմ համար։ Խնդիրը ես ամեն դեպքում սենց էի դրել, որ ես փորձեմ էլի իրենցից ինչ-որ բան սովորել, իսկ իրենց հետ աշխատելուց ես սովորեմ, իսկ ոչ թե ես գնամ անպայման իրանց ինչ-որ բան սովորեմ, այլ ես գնամ իրանցից ինչ-որ բան սովորելու։ Ու այս տարի արդեն 5-րդ տարին է, այդ կուրսը ավարտում է, իմ առաջին դիպլոմային կուրսն է, այսինքն
շատ բաներ կա էլի, հետաքրքիր է դասավորվում ամեն ինչը։ Տեխնիկայի առումը, որ ես եմ հայտնագործել իմ համար, դες բան չկա, որովհետև ես ամեն ինչը շատ վաղուց արել եմ մարդիկ, այսինքն ինչ որ նորություն չկա այդ տեխնիկական բանով, բայց իմ համար նորություններ են, որ ես իմ մեջ բացահայտեցի այդ ամեն ինչի, այսպես ասած, հետևանքները, որովհետև մեր մանկությունը, այսինքն մեր սերնդի մանկությունը անցել է կիսաքանդ լքված գործարաններում, մենք խաղացել ենք այդ գործարաններում, մինչև հիմա էլ ես այդ գործարաններում եմ խաղում, այսինքն այդ բանը անխուսափելի էր, էլի, որտեղ ուսանողական շրջանից էլ սկսած ես սկսել եմ աշխատել, այնտեղի աթխոդներից ստիպված վերցնում ինչ-որ բանը, որտեղ ցանկություն կար ու կարիք կար գործանել, էլի, իսկ ուսանող ժամանակ, ասենք, քանդակ անել, բրոնզես ձուլել, մի քիչ ֆանտաստիկայի ժանրից էր, այսինքն շատ դժվար է։ Երբ որ դու աշխատում ես համ քո կենցաղը հոգաս, համ գործ ձուլես, ինքն էլ ուսանող ժամանակ շատ դժվար է, ստիպված սկսում է այսինքն ձեռիս տակ եղած նյութերից ինչ որ բաներ անել։ Այդտեղից հասկացա, որ այս ամեն ինչը ոնց որ թաքնված մի հատ տեղից է գալիս, որ ես պետք է հենց այդ զարգացնեմ, ու եկա արվեստանոցներ շատ երկար մանգալուց հետո գտեց գործարանի տարածքը, որտեղ որ ես ինձ շատ, այսպես ասած, հանգիստ ու ինչ ասեմ, լրիվ իմ ափսեի մեջ եմ զգում, էլի։ Հիմա աշխատում եմ մանկետների վրա, որոնք կապված են բանկական խաղահրապարակների հետ, այսինքն ժամանցային միջավայրները, միջավայր կազմակերպելու հետ։ Այստեղ էլ իմ խնդիրը զուտ ֆորմայինն է, քանի որ այս մանկետները այս պահին, այսպես ասած, իմ հետաքրքրությունը այս ամեն ինչի մեջ իրաձևային լուծումներն են։ Իսկ եթե հետո իրականանա, ավելի մեծ, ավելի մասշտաբային դառնա, ապա ըստ երևույթին պետք կլինի թիմային աշխատանք ճարտարապետների ու ինժեներների հետ, որտեղ լրիվ խնդիրները փոխվում են։ Տարբերվող միջավայր չկա, սա ստանդարտ ինչ-որ շաբլոնային լուծումներ ունեն։ Ու ես այդ ամեն ինչի հետ բախվելով որոշեցի անդրադառնալ նաև այս թեմաներին։ Ինչ-որ անսովոր լուծումներով ճոճանակ կլինի, գիտեմ, նստարան կլինի, մանկականը, այդ ժամանցային զբաղմունքային ուրիշ ինչ-որ առարկա կլինի։ Ու այդ յուրահատկությունը, երբ որ երեխան տեսնի իր շրջապատում, առօրյայում, իր մոտ էլ այդ յուրահատուկ մտածելակերպի ոնց որ մեկնարկը կլինի, ինքն էլ կսկսի ինչ-որ բաներ լրիվ ուրիշ ձևին, որտեղ տեսնի, որ մեկը մյուսին նման չի, մեկը չի կրկնում մյուսին, դա դրական ազդեցություն կունենա։ Thank you.
հիմա փորձում եմ ավելի արդյունավետ աշխատել, այսինքն ավելի ֆորմաներ սկսել, ֆորմաներով սկսել աշխատել ու հա ու այդ գիծը մեկ այդ ֆորմաների մեջ իմ մոտ պահպանվում է, որտեվ գտած բաներ ըստ երևույթին այդ թեկուզ այդ դժվար վիճակից գտնված բաներ։ Սկզբնական մոմից հա, էլի մոմի վրա, ահա, պլաստիլինից անում եմ, հետո ֆորմա հանում, մոմը լցնում, որ հասնեմ այդ գծելու պահին անպայման, որտեվ էտա ինձ ավելի շատ ոնց որ կյանք տալիս, հա, դրանով եմ սկսում ապրել, հետո բրոնզ կլինի հետագայում։ Ծանոթությունը սենց է եղել, Նարնեն էլ է Սիսյանի նկարչական դպրոցը սովորել, ես ուղղակի մի քիչ տարիքով մեծ էի, այսինքն մի քանի տարի, իրանից մի քանի դասարան բարձր էի, հետո ես ընդունվել էի, գնացի բանակ, հետ է մեկը, երկրորդ, երրորդ կուրս, ինքը այդ ժամանակ քննություն էր տվել մանկավարժական համալսարանում, ընդունվել էր, բայց չէր գնացել, չէր ուզել գնալ մանկավարժական, ու սկսել էր աշխատել Թերլեմեզյան քոլեջի համար, որ ընդեղ քանդակի բաժին ընդունվել։ Ես երկրորդ կուրս էի կարծում, մի օր Ավակյանը զանգեց, ասեց մի աղջիկ կա, ուզում է քանդակ ընդունվի, պետք է գաս, իրան սովորացնես, բան անես, դե ասի ես ինչ սովորացնեմ, ախնկիր Ավակյան, որտեղ երկրորդ կուրս եմ, ես եմ ինչ-որ բաներ փորձում եմ անել։ Ասես ոչինչ, արի գոնե տեխնիկական բաները, այսինքն կավը ոնց են ծեփում, ոնց են անում, այդ տեխնիկական բաները ասա քիչ-քիչ ինքը կսկսի աշխատել։ Հենց եմ գնացի, այսինքն նորից ծանոթացանք, չնայած ինձ ասենք դպրոց գնացի եկել էինք, իրար գիտեինք, բայց այդտեղ արդեն սկսվեց սկիզբ եղավ այն հարաբերության, ինչ որ այսօր այն։ Դիպլոմային աշխատանք էի անում կավով, մի քիչ չափսը մեծ էր ու տունը տենց սկսել էի, եկավ տեսավ ու թողած գնաց, հետո երիկունը շատ տենց տխուր հետ եկավ, ասի ինչ ա եղել, բա գնացի ես էլ սկսեցի կավով անել ու չստացվեց, ժղայնացա բան, ասեցի ախր ախր քոնը ուրիշ է էլի, այն որ ես կերազեի, որ այտենց մի անգամից այդ երկաթը վերցնեմ, մի անգամից այդ թարմը մի անգամից լինի, ոչ այտենց կավով էտապներ անցած, ոնց որ լիքը էտապներ անցնում, մինչև վերջնական նյութ է գալիս։ Ուզում ես տեսնես ինքը ինչ արա, ինքը ոնց է մտածում, որտեղ ամեն ինչ չի պատմի, չի ասի, կամ ամեն ինչ չի, որ կարա ասի, ես սկս բաներ կա, գործերից ես հասկանում։ Տեսա մի հատ գործ էր արել, պլաստիլինից էր ծեփը, ես էլ ԱԳ-ին երկար ժամանակ էր պլաստիլինով չէի աշխատել։ Այդ արվածությունը այնքան լավ էր արել, այս թարմությունը բանը շատ լավն էր, այս մեջս բան եղավ էլի, որ գնամ ես էլ պլաստիլինով աշխատեմ։ Ես էլ եկա արվեստանոց, սկսեցի ես էլ պլաստիլինով աշխատել։ Ինքը գալիս է տեսնում, ոնց որ հետ է գնում, ուզում է այդ էլ անի, երևի այդ ոգևորում է էլի այդ ամեն ինչը, նորից հետ է գնում մյուսին, նորից հետ է գալիս իր այդ երկաթներին։ Այդ շրջանում ընտանիք շարք արեցի։ Այդ շարքի արդյունքը հենց այդ ոգևորությունն էր, որ ես տեսել էի ինքը տունը ոնց է, ասենք, երեխուն խնամելու այդ մեկտեղ հասցրել ինչ-որ բան անել։ Մենք աշխատելուց առանձին ենք աշխատում, բայց շատ է լինում, որ երևի թե նույն թեմաներն ենք շոշափում։ Որովհետև ըստ իմ առումով ես կասեմ, որ այն ինչ անում եմ, ինչ ապրել եմ դրա վերարտադրությունն է, անցնում է ինչ-որ ժամանակ, այդ ամեն ինչը մոտս նստում է, այդ պահերը անցնում է, ու սկսում է դուրս գալ այդ ամեն ինչը։ Երևի դրանով արդեն, քանի որ միասին ենք, այդ այսինքն լինում է դեպքեր, որ նույն բանը վերարտադրում ենք։
Իրարից անկախ նույն թեմաներին ենք անդրադառնում, ընտանիք թեման, Կոմիտասի թեման, սպասումը։ Համագործակցել ստացվում է ավել հա մեկ-մեկ ինձ ասում է ես քո բանվորն եմ այն կայացած արվեստագետները որ ասենք իրանց գլխավոր գործանում է ինձ մնացածը թողնում են բանվորների համար լավ է այդ առումով բավականին մեծ օգնություն է ինձ համար իրականում որտեվ ես չեմ կարող այդքան ձուլել մշակել այդ ամեն ինչը ինքն է անում բայց այդ ունի նաև իր թերությունը, որովհետև պետք է որ միջև վերջ անես, որովհետև պետք է սկզբից հասկանաս վերջը ոնց է լինելու։ Այս նոր աշխատանքը, որ սկսում եմ, էլի երկաթից է։ Ելի ինքը այս հատխո դասվածից է, այդ խոտանն է, մեր գործարանում մի հատ բան կար, կրան կար, 5000 տղի, այդ կրանը մասնատեցին, այնց, ես էլ լտեց իմ բաժին ունեցա, հիմա այդ երկաթներից պետք է ինչ-որ գործ անեմ, դրա վրա եմ աշխատում, այսինքն նորից ոնց պտտվում եմ, այդ բանը կա, էլի, այս մթնոլորտի ազդեցությունը կա։ Դրանից ու ինձ լավ է այս ամեն ինչը, ես չեմ էլ փորձում սրանից խուսափել էլ է։ Պահա գալիս, որ կարողանում ենք առանձնանալ, կտրվել մեկս մյուսից, ու ես գալիս եմ այստեղ իմ դորս եմ անում, իմ համար ինչ-որ բան եմ անում, Նարինեն իր համար տանը ինչ-որ բան անում։ Մենք էլ սկսում ենք քննարկել, խոսել, կարծիք հարցնել, ասենք շատ պարզ է էլի այդ հարաբերությունները, չգիտեմ, այնտենց շատ գաղտնիքներ այսպես ասած չունի։ Ասենք նորմալ մարդկային հարաբերություններ, հա, ուղղակի մի առավելություն կա այս ամեն ինչի մեջ, որ ամեն մեկս մեր առանձին անկյունը ունենք։